Եթե մենք ասենք մեզ մասամբ անկալոգիայի պաթոլոգիայի զարգացումը ավելի շատ տեսնենք 60-70 տարեկանից հետո, ու ընդհանուր առմամբ երևի ասես ասեմ մարդու ճակատագիրն է ցեվով, որ կարելի գալիս է տարիքի մի հատ էտապ ամեն մարդու մոտ իր կյանքում, երբ որ ինքը կարող է հանդիպի անկալոգիայի պաթոլոգիային, այսինքն կամ մարդը ապրում է միջև անկալոգիական հիվանդություն, կամ կարող է կյանքը ինչ-որ ընդհատվի ուրիշ պաթոլոգիաներից, բայց ցավոք սրտի մենք ունենք հիմա այդ անկալոգիայի անկալոգիական պաթոլոգիաների շատ երիտասարդացում, եւ 20 տարեկանում ես երբեմն դաժե դպրոցական տարիքում, երբ հայտնաբերում են ցավոք սրտի անկալոգիական պաթոլոգիաներ, շատ պաթոլոգիաներ, հենց ինքնին անկալոգիական բնույթի պաթոլոգիաներ, ոչ ժամանակին հայտնաբերելու, ոչ ժամանակին ճիշտ մոտեցում ցուցաբերելու պատճառով բացիտով վիճակում են հայտնվում։ Անխոս շատ կարևոր հարց է նախ, ասենք, էտապները, պաթոլոգիաները, որոնք բերում են նույն լիարժի պաթոլոգիաներին, իհարկե կապը, ասենք, ալկոհոլի չարաշարման, շահման եւ ընդհանրապես եզուռուցքների հաստատված չէ ժամանակից բժշկության մեջ։ Մեր մոտ ցավալի փաստ է, որ ասենք ցիրոզով պաթոլոգիաները, որոնք լիարժի ամենատարածված պաթոլոգիաներից է, ու երբեմն պահանջում է շատ լուրջ մոտեցում, շատ լուրջ, ասենք, բժշկական բարձր մակարդակի ծառայություններ, ոչ ժամանակին ու ճիշտ բուժման հետևանքով գալիս հասնում է արդեն ծառայող ծանր լիարժային անբավարարության պայմաններում, իսկ եթե արդեն հասցրել է ցիրոզի ֆոնի վրա ցեղորվել չարորակ նորագույն, այդ ժամանակ ընդհանրապես շատ շատ դեպքերում ցերկերը իջեցնում են բրիչները, ցավոլի չունենալով այդ հնարավորությունները եւ չունենալով, ասենք, պայմանները, որտեղ կարելի է օգնությունը ցուցաբերել։ Երբ որ վիրատությունները կարող է տևի 10 ժամ, 12 ժամ, 15 ժամ, եւ արմեն երասմիջի լուման, ասենք, կազմակերպչական առումով շատ կարեւոր է, որ ստեղծվել է համակարգ, որ մարդիկ, նույն մասնակիցները, հասկանալով այդ ամեն ինչը հանդերձ, մաքսիմում իրենց, ասենք, գործունեությունը ներվիրաբերում են ընդհանուր գործունեությանը։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում հյուրընկալել ենք առողջապահության ազգային ինստիտուտի վիրաբուժության ամբիոնի վարիչ Իզմիլյան բժշկական կենտրոնի վիրաբուժ, բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Խաչատուր Բադալյանի։ Բարև ձեզ, պրոֆեսոր։ Շնորհակալ ենք ձեր հագեցած գրաֆիկից մեր ժամանակ տրամադրելու եւ մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Ձեզ եմ շնորհակալ։ Պրոֆեսոր, ինչ ընդհանուր, հա, նեղ մասնագիտական հարցերին անդրադառնալը, կուզենայի ձեր դիրքորոշումը, ձեր գնահատականը առհասարակ Հայաստանում օնկոլոգիական հիվանդությունների աճի թե նվազման միտում է նկատվում, առհասարակ հիվանդությունները օնկոլոգիական երիտասարդանում են թե ոչ, եթե այո, ապա ինչի հետևանքով է, եթե ոչ, դարձյալ ինչու։ Շնորհակալ եմ հարցի համար, իհարկե շատ ծանր ու շատ արդյական հարց է։ Ես գիտեմ, որ անկալոգիան Հայաստանում շատ կարևոր ուղություններից է բժշկության զարգացման, եւ երևի թե 90-ական թվականներից, երբ որ ես Հայաստանում բժշկական կրթություն ստանալուց հետո տեղափոխվեցի Ռուսաստան մասնագիտական հետագա զարգացման եւ ընթացքի համար անկալոգիայի ինստիտուտ, երբ որ ես ստանդարտացա, ինչ է կատարում, ասենք, նույն Ռուսաստանի Դաշնությունում, հետագայում, ասենք, համադելում մեր Հայաստանում անկալոգիայի մակարդակի եւ որպես պաթոլոգիա զարգացման առանձնահատկություններին, կարող եմ ասել, որ Հայաստանը միշտ եղել է որպես անկալոգիայի շատ ավելի արդահայտված, այսպես ասեմ, ռեգիոն, ու ցանր պաթոլոգիաները եւ թոքի ուռուցքները եւ կրսակեցու ուռուցքները կանանց մոտ եւ կլինիկալոգիական պաթոլոգիաները ուռուցքային կանանց մոտ շատ արդահայտված, հիշագնագեղձի ուռուցքը, որը, ну, տենդենցիան, այսպես ասեմ, աշխարհում է գետարածված, բայց Հայաստանում կարող եմ ասել, որ ի տարբերություն աշխարհի առաջատար երկրների անկալոգիայի զարգացման էտապների, մենք եւ ես առանձնապես չեմ տեսնում հնարավոր մաքսիմալ օգտագործել, ասենք, բժշկական ու բուժական մեթոդների, ժամանակից մեթոդների օգտագործումը բժշկական օնկոլոգիայի հիվանդների բուժման գործում, ու իհարկե շատ ուզենայի որպես հնարավորություն նորից էլի, ասենք, խոսել ու նորից էլի հերթական անգամ երևի ինչ-որ ձև, կարելի ասել, մասնագիտական ինչ-որ համախմբել այդ պոտենցիալը մեր հայ մասնագետների, հայ օնկոլոգների եւ Հայաստանի եւ արդասամանի, որ մենք կարողանանք զարգ տանք, հնարավորին չափ զարգացնենք անկալոգիան։ Կարելի ասել, որ ընդհանուր առմամբ անկալոգիայի պաթոլոգիան որպես ծանր պաթոլոգիա եւ բազմից անգամ երևի այդ հարցին ես վերադարձել եմ, անդրադարձել եմ,
որ մարդիկ, երբ որ հանդիպում են անկալոգիայի առնասին, այդ վերջնականորեն հիասթափում ու ձերքերը իջեցնեն ներքև, որովհետև դատավճիր է ու մեծ մասամբ պետ անհիմն չէ, քանի որ մեծ մասամբ տեսնում են հարևանի ծանոթի բարեկամի մոտ, երբ որ անկալոգիական հիվանդության դիագնոզից հետո շատ մեծ արդյունքներ չեն տեսնում ցավոք սրտի, մենք ունենք տարածվածության ավելի արդեն վերջի աշյանների 3-րդ ստադիայի կամ 4-րդ ստադիայի անկալոգիական հիվանդներ եւ նորից ինչի մասին ձեր հարցն է շատ կարեւոր է, որ այդ ամեն ինչը երիտասարդանում է։ Եթե մենք ասենք մեծ մասամբ անկալոգիայի պաթոլոգիայի զարգացումը ավելի շատ տեսնում ենք 60-ից 70 տարեկանից հետո, ու ընդհանուր առմամբ երևի ասես ասեմ մարդու ճակատագիրն է ցեվով, որ կարելի գալիս է տարիքի մի հատ էտապ ամեն մարդու մոտ իր կյանքում, երբ որ ինքը կարող է հանդիպի անկալոգիայի պաթոլոգիային, այսինքն կամ մարդը ապրում է մինչև անկալոգիական հիվանդություն, կամ կարող է կյանքը ինչ-որ ընդհատվի ուրիշ պաթոլոգիաներից, բայց ցավոք սրտի մենք ունենք հիմա այդ անկալոգիայի անկալոգիական պաթոլոգիաների շատ երիտասարդացում եւ 20 տարեկանում ես երբեմն դաժե դպրոցական տարիքում, երբ հայտնաբերում են ցավոք սրտի անկալոգիական պաթոլոգիաներ, իհարկե հուսով եմ, որ մենք կարողանանք մեր ունեցած հնարավորությունները մի քիչ ավելի ամփոփել եւ մաքսիմում օգտագործել ժամանակից մեթոդները շուտ հայտնաբերելու եւ հետագայում էֆեկտիվ բուժումը կազմակերպելու համար այդ բաների, իհարկե շատ կարեւոր ու իմ կարծիքով հետևողական մոդեցման հետևանքով կարող է լինի, եւ այդ իրավիճակը, ինչ որ ես հիմա տեսնում եմ, իհարկե շատ-շատ աշխատանքի տեղ կա եւ հնարավորությունները ռեալ օգտագործելու շատ աշխատելու աշխատանքի պահանջում։ Պրոֆեսոր, դուք հիմնականում մասնագիտացել եք լյարդի եւ ենթաստամոքսային գեղձի պաթոլոգիաներով, կխնդրեի այդ պաթոլոգիաների առաջացման հիմնական պատճառները, խնդիրները եւ ինչպես կարողանալ այսպես շրջանցել այդ խնդիրները, հնարավոր է արդյոք։ Իհարկե, վստահ ասել, որ ամեն ինչ կարելի է շրջանցել ու հնարավորին չափ, ու կամ ասել լիարժեք պահպանել, պաշտպանել անկալոգիական պաթոլոգիաների ռիսկից շատ դժվար է, բայց շատ մոտեցումներ, որոնք ռիսկային են անկալոգիայի զարգացման համար, իհարկե կարևոր է, ու եթե մարդը հարգելով ու հասկանալով առողջության կարևորությունը եւ արժեքը, ի սկզբանե հետևում է ու ինչքան հնարավորություն կասենք հետևողական է մոտենում առողջանը հետևելով եւ պրոֆիլակտիկ հետազոտություններով եւ պաթոլոգիաների հայտնաբերման ժամանակից բուժման հետևանքով, ասենք կարելի է ավելի վստահ ասել, որ այդ պաթոլոգիաներին, եթե դաժե, եթե ասենք առաջանում են այդ պաթոլոգիաները, շատ շուտ կարելի է հնարավորին չափ էֆեկտիվ բուժել։ 90-ական թվականներից, երբ ես տեղափոխվեցի Ռուսաստան եւ զբաղվեցի անկալոգիայով, հիմնական իմ աշխատանքի ուղղությունը եղել է լյարդ ենթաստամոքսային գեղձուրուսների բաժանմունքում, անկալոգիայի ինստիտուտում, Բլախինի անվան, ու կարելի ասել, որ այդ պաթոլոգիան Հայաստանում հատուկենտ կարելի տեղեր նշել այն ժամանակ եւ 90-ական թվականներին, եւ ցավոք սրտի միջև հիմա էլ ոչ մի բան չի փոխվել այդ անկալոգիայի այդ ծանր պաթոլոգիաներով հազվադեպ տեղերով են զբաղվում ու էֆեկտիվ մեթոդը բուժման, ինչը կարելի ասենք ժամանակից առաջատար կլինիկաներում սպասել, ցավոք սրտի մեր Հայաստանում շատ-շատ տեղերում դա նույն առաջատար կլինիկաներում ես չեմ տեսնում։ Դա մեծ խնդրեմ է, իմ ջելոց ասեմ, որ հիմնական հարցը նրանում է, որ մասնագիտական մագարտակը, մասնագիտական ասենք գիտելիքների մագարտակը եւ ընդհանուր առմամբ կազմակերպչական առումով շատ թերի տեղեր եմ տեսնում, որովհետեւ եթե մենք առաջնային էտապում չեն կարողանում ճիշտ դիագնոզել եւ դիագնոստիկ էտապներում, եթե ինչ-որ մի բան է հայտնվում կասկածելի լիարժտում կամ ենթաստամոքսային կեղծի զոնայում, ու այդ ամեն ինչը չհասկանալով ու չգիտենալով հետագա քայլեր, ասենք ունենալով այդ փորձը, ունենալով մասնագիտական վերապատրաստման հեշտական ասենք հարցերը, որտեղ կարող է քննարկվել ծանր պաթոլոգիաներ, այդ բժիշկների ձեռքով անցած հիվանդները իհարկե ժամանակին չեն ուղղորդվում ու չեն բուժվում, ասենք ճիշտ ձևով, ու այդ պաթոլոգիաները, երբ որ արդեն հասնում են մասնագետի, ցավոք սրտի շատ ավելի տարածված ու շատ ավելի բացիտով վիճակում են լինում։ Ես չեմ տրամադրված միշտ քննադատորեն մոտենալ, ես ասում եմ ռեալ արդի մեր կյանքից, ինչի ես հանդիպել եմ 18 թվականին տեղափոխվելուց հետո Հայաստան, ու ես տեսնում եմ, որ մեր Հայաստանում շատ-շատ պաթոլոգիաներ, հենց ինքն անկալոգիական բնույթի պաթոլոգիաներ, ոչ ժամանակին հայտնաբերելու, ոչ ժամանակին ճիշտ մոտեցում ցուցաբերելու պատճառով
բացիտով վիճակում են հայտնվում եւ եթե որևէ մեկի փախտը բերում է գալիս հանդիպում է մասնագետի, որը կարող է այդ հարցին ճիշտ մասնագիտական մոտեցում ցույց տալ կամ կարող է հնարավորությունի Հայաստանից դուրս առաջադար կլինիկաներ դիմել, որը շատ ավելի ծախսատար է եւ ֆինանսապես ոչ բոլորին գրբանին զորու, դուրս է գալիս, որ մեր բժշկությունը, եթե մենք ասում ենք, դի լինի հասու բոլորին, անկախ այն մարդու հնարավորություններից, ռեգիոնից, որտեղ ինքը ապրում է, ծնվում է, ծնվել է եւ ապրում է, ու շատ հեռու է հասանելիությունը, եթե մենք չունենք հնարավորություն նույն ծառայությունը բարձր մակարդակով անցկացնելու, դուրս է գալիս այդ մեր հիվանդները իրենց իրավունքի չեն օգտվում։ Դուրս է գալիս դեր իրավական բաց, եթե առաջատար Երևանում կամ ծանոթ ունեցող հիվանդների օգնի բժիշկներ, որոնք որ կարող են դրանով զբաղվել ու դիմում են այդ բժիշկներին շատ շուտ, կամ ճիշտ դիագնոզում են, ճիշտ բուժում են անցկացնում, իսկ այն մարդիկ, որ չունեն այդ հնարավորությունները կամ ոչ գիտակ բժշկին են հանդիպում, դուրս է գալիս իրենց ճակատագիրը շատ ցավալի են տանում, ու եթե հետագայում փախտը բերեց ինչ որ մի ճանապարհ, մի հնարավորություն ստացվեց, այդ ժամանակ կարող է հնարավորություն ունենա այդ բուժումը ստանալու։ Ու շատ ցավալի է այդ ամինչը շարունակվում է մինչև հիմա, ինչը միշտ դուք այդ մասին իշխանը բարձրացնել եք, բայց խնդիրը ստույցան մնում է։ Դա, այո։ Դոկ պրոֆեսոր Կուզենայի նաև խոսել ստերային տարբերակում ունենք Հայաստանում ավելի շատ, հա, կոնկրետ ենթաստամոքսային գեղձի եւ լիարթի հետ կապված ավելի շատ կանայք են դիմում, թե տղամարդիկ, որովհետեւ շատ հաճախ ասում են լիարթի հետ կապված խնդիրները առաջանում են ալկոհոլի չարաշահման արդյունքում եւ ստույցան մարդկանց մոտ հիմնականում ձևավորված կարծրատիպ, որ ավելի շատ այ վերենշված հիվանդություններով տարապում են տղամարդիկ։ Կուզենայի դեր մասնագիտական դիրք որոշում։ Իհարկե, ինչ մնում է, թե որ սերի ներգրավիչներին մոտ է ավելի շատ հանդիպում, անխոս շատ կարևոր հարց է նախա, ասենք, էտապները, պաթոլոգիաները, որոնք բերում են նույն լիարժի պաթոլոգիաներին։ Իհարկե, կապը, ասենք, ալկոհոլի չարաշահման, շահման եւ ենթաստամոքսային գեղձի ուռուցքների հաստատված չէ ժամանակից բժշկության մեջ, բայց ալկոհոլային ցիրոզի կամ, ասենք, ինվիրուսային ցիրոզի հետևանքով, երբ որ ցիրոզը բերում է այսպես կոչված պաթոլոգիայի ցիրոզ ռակ, այդ որ կոչվում է ցիրոզի ֆոնի վրա զարգացած ռակ, շատ հաջող է լինում, ու երևի թե եթե այդ ձևով վերցնենք գոցային հարաբերությամբ, իհարկե դրամարտքից մոտ ավելի հաջող է լինում։ Մեր մոտ ցավալի փաստ է, որ ասեմ, ցիրոզով պաթոլոգիաները, որոնք լիարթի ամենատարածված պաթոլոգիաներից է, ու երբեմն պահանջում է շատ լուրջ մոտեցում, շատ լուրջ, ասենք, բժշկական բարձր մակարդակի ծառայություններ, ոչ ժամանակին ու ճիշտ բուժման հետևանքով գալիս հասնում է արդեն ծառայող ծանր լիարթային անբարության պայմաններում, իսկ եթե արդեն հասցրել է ցիրոզի ֆոնի վրա ծավալված չարորակ նորագույն, այդ ժամանակ ընդհանրապես շատ դեպքերում ցերկերը իջեցնում են բժիշկները ցավալի չունենալով այդ հնարավորությունները եւ չունենալով, ասենք, պայմանները, որտեղ կարելի է այդ օգնությունը ցուցաբերել։ Բայց ասեմ, որ մեր ժամանակից կյանքում իհարկե ինչքան հնարավորություն կա, ես աշխատում եմ ժամանակից նորություններով եւ հնարավոր մեթոդները ներդնել Հայաստանում հնարավորին չափ, իհարկե կարելի է շատ դեպքերում, ասենք, եւ endovascular միջամտությունների, այսպես կոչված ինտերվենցիոն միջամտություններով հասնել լավ արդյունքի միջալոց, ասեմ, որ խոսքը չի գնում միայն արտասահմանյան եվրոպական կամ արևմտյան կլինիկաների մասին, նույն Ռուսաստանում առաջադաշ կլինիկաներում ունեն այդ փորձը, ու այս վերջերս արդյունք տվելով ասեմ, որ ազգային ինստիտուտում հրավիրել էինք Գրանովի անվան ռադիոլոգիայի ինստիտուտի ներկայացուցիչներին, առաջատար ներկայացուցիչներին, մի մասնագետը Պարիկարպ Ալեքսեյ Ալեքսանդրովիչը, որ զբաղվում էր ինտերվենցիոն միջամտություններով, դա էմբոլիզացիաները, թերմոաբլացիաները, որոնք որ հենց իմինը հնարավոր է ցիրոզով ախտարված հիվանդներին, ոչ մեծ հնարավորություն չկա մեծ ծավալային ռեզեկցիաներ անել, քանի որ լիարժի վիճակը չի թույլ տալիս, իսկ ինտերվենցիոն մեթոդներով շատ լավ արդյունք են ստանում։ Մյուս մասնագետը, որ հրավիրված էր լապարոսկոպիկ վիրահատություններով էր զբաղվում լիարժի, որը Հայաստանում կարելի ասել երբեմն, ու կարելի ասել երազանքի է, մակարդակում է, դեռ չի կատարում այդ ամենը, իհարկե, ստեղ ոչ թե մեթոդն է վիրահատության, այլ ճիշտ մոտեցումը,
բայց որպես մեթոդ դեռ Հայաստանում զարգացած չէ ու իմ կարծիքով դա ունի երբեւ ապագա զարգանալու։ Եվ իհարկե գիտական ղեկավարը Գրանովը Դմիտրի Անատոլիչը իր հոր անունով էլ հենց ինստիտուտն է անվանակոչվել, որովհետեւ շատ մեծ ումա ունի եւ ստեղծման ժամանակ եւ հետագա զարգացման, եւ Դմիտրի Անատոլիչը, որը ներկա էր գիտական ղեկավարը, ներկայացրեց տրանսպլանտացիաներով բուժման որպես մեթոդ, երբ որ ցիրոզի եւ ցիրոզ ռակի ժամանակ արդեն բերում է հնարավոր ամենածայրը վիճակում մեթոդ, որը կարող է մարդուն դարձնել նոր կյանք տա, նոր հույս ու նպատակ տա, ու կարելի ասել շատ-շատ մոդելություններ ու փորձ, որին մենք կարող ենք երկե շատ իրազանքով մտածել, իսկ այս հնարավորությունը, երբ որ մենք ուշագիր պայմանագիր ստորագրեցինք ազգային ինստիտուտում եւ մեր ամբիոնի եւ ինստիտուտի կողմից, հնարավորություն է տալիս հետագայում մասնագետների վերապատրաստման ցիկլեր կազմակերպել եւ փորձը փոխանակման միջոցով ունենանք հնարավորություն ներդնելու ավելի արագ, ավելի հնարավորին չափ շուտ հասնելու, իհարկե ոչ բոլոր կլինիկաներում, բայց գոնե 1-2 կլինիկայում, որտեղ կարող ենք մենք մասնագիտական բարձր մակարդակով մոդելություն ցույց տալ, ասենք նույն լիարտի ընդհանրապես կեզուրուսների, եվրուսներով հիվանդներին։ Ինչ գնում է հնարավոր, ասենք, մեթոդները բուժման իհարկե առաջնային շատ կարևոր ու շատ ցավալի, այսպես ասեմ, թույլ տեղը դա ճիշտ ժամանակին դիագնոստիկան է։ Ես բազմիցս առիթ եմ ունեցել հանդիպել, երբ որ դիագնոստիկան կատե կամ MRT կամ սոնոգրաֆիայով հիվանդները գալիս են արդեն ժամանակին արված ու ցավոք ստի չեն հայտնաբերվել, ճիշտ ինտերպրետացիա չի արվել։ Ու իմ կարծիքով շատ մեծ, այսպես ասեմ, աշխատանքի կարիք կա ճիշտ կազմակերպել առաջնային էտապում, առաջնային, ասենք, փուլում ճիշտ դիագնոզը հայտնաբերելու համար։ Այսինքն այս առումով պրոֆեսոր դեռևս չեն կարողանում հասցնել ժամանակակից առաջադեմ երկրների օնկոլոգիայի հայտնաբերման, դրա սկզբնական էտապում կանխարգելման քայլերին։ Իհարկե, անխոս շատ մեծ բաց կա, ու եթե մենք նոր պրոֆիլակտիկ, ասենք, հայտնաբերումը նույն հաստաղիկի ուռուցքի ժամանակ հայտնաբերում են թաքնված արյունը կեղտի մեջ կամ կրծքագեծի ուռուցների համար հետազոտություններ են անցկացնում, դա կոչվում են համընդհանուր առանց որևէ, ասենք, պրոբլեմների, առանց քանգատների մարդկանց համընդհանուր, ասենք, անցկացնում են հետազոտություններ, դա պետական մակարդակով է անցկացվում ու մեծ արդյունքներ է տալիս, քանի որ սկզբնական էտապում առանց ինչ-որ քանգատների հայտնաբերում են շատ վաղ էտապում։ Եվ շատ կարևոր հարց է, նորից եմ ասում, երբ որ մենք հետազոտությունների ժամանակ եւ արված հետազոտությունների ինտերպրետացիայի ժամանակ ենք բացի թող դեպքեր տեսնում, երբ որ այդ հիվանդություն պաթոլոգիան կարելի է հայտնաբերել, բայց դիագնոզը չունենալու համապատասխան մակարդակ չի հայտնաբերել, չի տեսել ու այդ ամեն ինչը չի քննարկվել։ Ու իմ կարծիքով շատ կարևոր հարց է, երբ որ մենք սիստեմավորենք մեր հետազոտությունների, ասենք, ինտերպրետացիաները, երբ որ կա այսպես կոչված աշխարհում ընդունված second opinion-ը, երկրորդ կարծիքը, երբ որ ասենք նույն կատե հետազոտությունները լրիվ Հայաստանում մեկ եթե անցկացված, պետք է հավաքվեն եւ ինտերպրետացիա արվի առանձին մի տեղում, կենտրոնում, որը պետք է ունենա հնարավորություն բազա հավաքելու բոլոր հնարավոր, ասենք, հետազոտությունները ու ավելի բարձրակարգ մասնագետների կողմից ինտերպրետացիա արվի։ Իմ կարծիքով շատ կարեւոր է ու հնարավոր է, եթե մենք Ռուսաստանի մակարդակով, երբ որ մենք խոսում ենք որպես բժշկական կազմակերպիչ, ես զբաղվում եմ այդ հարցերով, ինչ կարելի է անել էֆեկտիվությունը բուժման բարձրացնելու եւ դիագնոստիկայի, ու աշխարհի փորձի նկատմամբ ունենալով ստեղծվում են կենտրոններ, ռենտգեն ռադիոլոգիկի կենտրոններ, որոնք ինտերպրետացիա, ասենք, նույն երկրորդ կարծիքն են հանում հետազոտությունների եւ երբեմն փոխվում է առաջնային հետազոտության դիագնոստիկայի, ասենք, պատասխանը, ու դուրս է գալիս, որ մենք այդ ժամանակ երկրորդ կարծիք ունենալով հանդերձ ավելի ճշգրտում ենք մտցնում։ Ու իհարկե շատ կարեւոր է դա նկատմամբ ունենալով հետագայում առաջի էտապի առաջին փուլի մասնագետների մասնագիտական բարձրացման հնարավորություն է տալիս, եթե մի անգամ սխալվեցին, երկրորդ անգամ այդ հնարավորությունը տալիս է տեսնել, նորից մտածել, նորից ինքն իր վրա աշխատել, ու մասնագիտական այդ մակարդակը քայլ առ քայլ կարելի է բարձրացնել։ Մենք չենք պահանջում այդ մասնագետից որակով պատասխան տալ, մենք տալիս ենք տվեք որևէ պատասխան, իսկ այդ մոդելությունը սխալ է։ Եթե մենք ունենք մի կերպ, մի հատ ռուսերեն խոսքը, ռադիկալիչի հետազոտություն անել կամ ռադիկալիչի ինչ-որ բժշկական կենտրոն ստեղծել կամ ասենք մոդելություն ցույց տալ, դրանով հետո հասնենք այս ներկա արդի վիճակին։ Մենք պետք է խոսենք որակի մասին, իսկ այդ որակի մասին խոսելը շատ մեծ ծավալուն աշխատանք է պահանջում։
Դոկտոր, շատ հաճախ հիվանդը պացիենտ ունի նաև պալիատիվ օգնության կարիք։ Կխնդրեի մի փոքր մանրամասնեիք, ինչ ասել է պալիատիվ բուժում և առհասարակ սա որքանով է Հայաստանում այսպես զարգացած։ Գիտեք, ես պալիատիվ ծառայության մասին որպես անկոլոգ և որպես բժշկական ծառայության կազմակերպիչ Մոսկվայում ես, այսպես ասեմ, օդի չեմ խոսում, եղել եմ 5 տարի պալիատիվ ծառայության հիմնարկի ղեկավար ու զբաղվել եմ պալիատիվ ծառայության նոր զարգացման, ասենք այդ սկզբնական էտապներում ավելի ճիշտ նոր զարգացման երկրորդ էտապի ավելի մեծ թափով սկսեց զարգանալ Մոսկվայում մոտավորապես 2012-2013 թվականից։ Երբ այդ էտապում ես անձամբ մասնակցել եմ, եղել եմ Մոսկվայի հյուսային օկրուգի գլխավոր պալիատիվ մասնակից։ Ես այդ ինչի համար եմ ասում, որովհետև երբեմն ես որ քննադատներն եմ մոդելում ծառայության մագաշտակի ու կազմակերպման հարցերին, մեր որոշ մասնակիցներ, որոնք զբաղվում են ինչ-որ զարմանքով, ինչ-որ տեղ իհարկե շատ դժգոհությամբ եմ վերաբերում, թե ինչ գործ ունեմ ես պալիատիվ ծառայության ու քննադատելու հարցերին, ես իրավունք ունեմ, քանի որ այդ մասնագիտությունը շատ կարևոր ու ուրույն տեղ ունի, ցավոք ստի Հայաստանում մենք ունենք ավելի շատ այդ պալիատիվ ծառայության ավելի շատ, ասես ասեմ, հա, լոզունգային վարիանտը, ոչ թե ռեալ ծառայությունը, որովհետև եթե մենք խոսում ենք պալիատիվ ծառայության անհատ առանձին, ասենք ինչ-որ հիմնարկի մասին, որը կարող է սահմանակակ քանակով հիվանդներով զբաղվել, ու ես առիթ եմ ունեցել նորից շփվելու, թե պալիատիվ ծառայությունը ինչ մակարդակի վրա է Հայաստանում, շատ ցավալի է, շատ պրոբլեմային է, երբ որ ես տեսնում եմ ռայոններում, նույն Հայաստանի, ասենք, առաջատար քաղաքներում, նույն Գյումրիում, նույն Վանաձորում, նույն, ասենք, Օրիսում կամ Մեղրիում, ինչ մակարդակի կամ ով է մասնագիտը, ով զբաղվում է այդ հարցերով, ցավոք ստի շատ մեծ բացեր ունեմ, ու պալիատիվ հիվանդները, դրանք այն հիվանդներն են, որոնք պալիատիվ, իբրե եթե մենք դասվում ենք, ասենք, թարգմանենք, այդ նշանակում է հիվանդներ, որոնք հնարավորություն չկա լիարժեք բուժելու, այսինքն արդեն սպეციფიկ մեթոդները բուժման չեն բերում էֆեկտի, արդեն բոլորը հասկանում են, այդ ընդունում են, այսինքն այդ մարդկանց պետք է սիմպտոմատիկ բուժում, սիմպտոմատիկ բուժում են մեթոդները, որոնք օգտագործում են, ասենք, ցավային սինդրոմի համար կամ ասենք ստամոքսային տրակտի ինչ-որ պաթոլոգիա, որոշ ասենք արդահայտումները, ինչ-որ կանգատները վերացնելու, ասենք, ուղղված բուժումներ, ընդհանուր վիճակը, ասենք, սնման հետ կապված հարցերը վերականգնելու, այդ պալիատիվը խոսքը չի գնում միայն ցավազրկել կամ նարկոտիկներով, ասենք, մաքսիմում ներարկել, որ հիվանդը ընդհանրապես, ասենք, գիտակցությունը անջատել, որը մեծ մասամբ է օգտագործում, ասենք, ցավոք սրտի պալիատիվ ծառայությունը նախ առաջին որակի մասն է խոսում, եթե մարդը ապրելու է մի ամիս կամ 6 ամիս կամ ասենք, մեծ մասամբ խոսքը գնում է միջև մի տարվա մասին, եթե ռեալ մենք նադում ենք, ասենք, այդ տիպի հիվանդների, ասենք, կյանքի տևողությունը, պետք է ապավել որակը այդ ընթացքում, այսինքն եթե մարդը ապրում է 6 ամիս, ինքը չի տանջվում, այլ ապրում 6 ամիս որակով, այսինքն նշանակում պալիատիվ ծառայությունը պակարտակի վրա է։ Իսկ այն ինչ որ ես տեսել եմ, մի հատ պրիմիտիվ օրինակ ասեմ, երբ հիվանդը հյուծված, ասենք, նիհարած, որ նորմալ չի սնվում, նորմալ չի կարողանում, ասենք, ասենք ներարկումներ կատարել այդ հիվանդին, երբ որ այդ մարդուն մենք ցավազրկում ենք ներարկումներով միջմկանային, ո՞նց եք պատկերացնում, հիվանդը ներարկում է, երբ որ ենթամաշկային ճարպաշրերը ընդհանրապես ատրոֆիա են ենթարկվել, ոսկորը կաշին ու այդ մարդուն ամեն անգամ սրսկումներ անել, կամ մարդը, երբ որ ասենք պետք է օգտագործի ցավազրկումը, ասենք պերոս խմելու, եթե մարդը ընդհանրապես, ասենք, չի կարող խմի, ու այդ ամեն անգամ սրտխառնոցը եւ սրտհափոցը բերում է նրան, որ ընդհանրապես դեղը չի հասնում եւ համապատասխան օգնություն չի ցույց տալիս, այդ դեպքում օգտագործում է աշխարհում շատ դեպքերում, ասենք, հնարավորին չափ մաքսիմում հարմար վարիանտ, այդ դյուրագեզիկները, ասենք, մաշկ, այսինքն միջմաշկային, ասենք, ներարկումները, ներթափանցող տեղերը, որոնք որ կարելի ասել կպցում են մաշկին եւ ինքը ներծծվում է մաշկի մեջ ու մարդը ընդհանրապես ոչ մի խնդրեմ չի ունենում։ Երբ որ ես այս թեմայով քննարկեցի մեր պալիատիվ առաջատար մասնագետների հետ, ինձ հայտարարեցին, որ Հայաստանում մենք ամեն ինչ ունենք ու ամեն ինչ օգտագործում ենք։ Ցավոք ստի այդ դյուրագեզիկ
խոսքը կնում է, չեմ տեսել, ոչ մի անգամ չեն օգտագործել։ Հետո երբ որ ես մանրամասնեցի ու ցանկացա մասնակի հասկանալ, թե ինչի մասն է խոսքը, կա Հայաստանում նոր ներգրված յուրագիծիկներ, որոնք ունեն բարձր դոզաներ, բայց ասեմ մի բան, եթե կա 75 կամ 100-150 միլիգրամանոց, ասենք նույն յուրագիծիկները, որոնք օգտագործում են, ասենք ներգրվել են Հայաստանում, ցավոցրդի մյուսները չկա, ու այդ մարդուն, ասենք հնարավոր չէ այդ նույն, ասենք, դեղամիջոցը կիսել կամ ավելի ցածր դոզաներով օգտագործել, քանի որ դերի ինստրուկցիա չի թույլատրում այդ ամեջը, չի նում, այսինքն ինքը դոզան մեծ մասամբ է ներսում։ Երբ որ ես խոսքը գնաց, որ ես քննարկեցի այդ հարցը, ես տեսա, որ չկա ճիշտ գնահատում մարդու վիճակը, ճիշտ որակով, ասենք, որակը բարձրացնելու ուղղությամբ քայլեր։ Եթե մենք առաջատար առաջի քայլը պետք է լինի մաքսիմում հնարավոր բոլոր տեղամիջոցները աշխարհում ընդունված ու մաքսիմում հնարավոր կոմֆորտնի տեղամիջոցները ներկրել Հայաստան ու ընդունել, ասենք, առողջապահության նախարարության, ասենք, ինստանցիաներով որպես արդեն տեղամիջոց թույլատրվող եւ սկսել օգտագործել լայնատարած, այդ ամենը մենք չունենք։ Մենք ի՞նչ մագարտակի մասն ենք խոսում, այսինքն այդ մարդիկ, որոնք ունեն այդ կարիքը, այդ բժշկական օգնության չեն ստանում, այսինքն մենք ծառայության մասին խոսում ենք, խոսում ենք որպես ծառայություն, բայց չունենք ռեալ կորտ ու մարդը ծառայություն, զարգացած ծառայություն։ Ու այդ պալիատիվ մասնագետների մասին պետք է խոսել, որտեղ չկա տեղ, որտեղ որ պալիատիվ մասնագիտական, ասենք, կրթություն կարող են ստանալ։ Եթե մենք այդ մասին խոսում ենք, այդ մասնագիտություն որպես առանձին Ռուսաստանում առանձնացված է որպես պալիատիվ մասնագիտություն։ Օրինակ ասենք, ես վերապատրաստում եմ անձը պալիատիվ ծառայության որպես մասնագետ։ Իսկ եթե մենք խոսում ենք, իմ ջալոց ասեմ, շատ ցավալի մի փաստ, որ մենք կարող ունենանք իրավական հիմքը ծառայության, բայց մենք չունենք այդ մասնագետների բանակը, պրակտիկ աշխատողները, որոնք կարող են այդ գործին օգնություն ցույց տալ։ Լավ, պետությունը, առողջապահության նախարարությունը իր կողմից ամեն ինչ արել է, ինչքան ես գիտեմ, պալիատիվ ծառայության համար դաժե պետությունը փող է փոխանցում որոշակի օրավարձ, շատ քիչ է, իհարկե չի համապատասխանում, բայց գոնե ինչ որ հնարավորության դեպքում ընդառաջ գնում է, առաջ ընդհանրապես դեր չէր արվում, բայց այդ մարտը, որ մասնագետ է, պիտի անի այդ գործը, ով է անում, ինչ մասնագիտական մագարտակ ունի։ Պրոֆեսոր, խոսենք նաև Իզմիլյան բժշկական կենտրոնում իրականացվող բացառիկ վիրահատությունների մասին, մասնավորապես ենթաստամոքսային գեղձի և լյարդի հետ կապված, մի փոքր խնդրում եմ մանրամասնել։ Ես կուզենայի նախաբանը նշել, որ առաջատար կլինիկաներում ունենալով հնարավորություն նույն անկալոգիա ինստիտուտում եւ Մոսկվայում եւ Պիտերում եւ Ռուսաստանում որոշ տեղեր, որոնք ունեն մեծ փորձ, ասենք, անկալոգիայի հիվանդությունների ենթաստամոքսային գեղձի արտի պաթոլոգիաները զբաղվելու, դա շատ մեծ շկոլա է, ու եթե մարդը անցնում է այդ, ունենում է այդ փորձը, ճիշտ գնահատում է, ասենք, հնարավորությունները ժամանակակից բժշկության, ու ճիշտ ուղղություն է ցույց տալիս, ու ասենք, կա բանակ, այսպես ասեմ, մասնագետների, որոնք զբաղվում են կոնկրետ այդ պաթոլոգիաների բուժմամբ, շատ կարևոր է, երբ որ մենք ունենում ենք բժշկական հիմնարկ, որտեղ կարող են զբաղվել առաջատար շատ ծանր ժամանակակից այդ պաթոլոգիաներով, բայց ունենալով նախ սարքավորումներով հիմնավորված եւ ապահովված հագեցված հիմնարկ եւ մասնագիտական խումբ, որոնք հասկանում են ինչի մասն է խոսքը։ Շատ մեծ թերություն է Հայաստանում, երբ որ ես գնահատում եմ որպես նորից բժշկական կազմակերպիչ, թե ինչ է կատարվում այդ պաթոլոգիաների հետ։ Նույն առաջատար կլինիկայում, առողջապահության ու ռիսկաբանալության ազգային ինստիտուտում լիարժի պաթոլոգիաներով, ասենք, վիրահատական բուժմամբ դարաբեր չեն զբաղվում։ Երբ որ խոսքը գնում է ծառայության մասին, ես չեմ կարող հասկանալ, ոնց կարող է ինստիտուտը, առաջատար ինստիտուտը ընդհանրապես չզբաղվել այդ հարցով։ Ու եթե որպես պաթոլոգիա մենք թողնում ենք բաց, նշանակում է կա մարդկանց բանակ, որոնք այդ հիվանդություններով չեն կարող որևէ տեղ դիմել, որտեղ որ այդ նույն, ասենք, պետպատերի շրջանակներում կազմել որպես ազգային ինստիտուտ զբաղվել այդ հարցով։ Ես այդ չեմ կարող հասկանալ, ու իմ կարծիքով շատ մեծ բաց է այդ ուղղությամբ։ Մյուս կողմից, երբ որ խոսքը գնում է կոլեկտիվ քննարկման մասին, այսինքն կա քիմիոթերապևտ, կա ճարագայթային բուժող, բուժիչ կամ վիրաբուժ, որոնք որ բարձր մագարտակի, ասենք, մասնագետներ են, ու համատեղ քննարկումը ճիշտ ղեկավարի հովանի տակ, երբ որ հասկանում է, գնահատում է ճիշտ ուղղությունը, ասենք, համակարգելու համար, նույն այդ գնահատումները, քննարկումները պետք է լինեն մագարտակով։ Ու ես գումարում եմ այսպես մի հատ շատ կարևոր հարց, երբ որ քիմիաթերապևտը
ընդունում է իր մեթոդը ամենակարևոր մեթոդ, գիտաբույժը ընդունում է իր մեթոդը ամենաառաջատար, լուսավոր ճարագայթային բուժման մասնագետ ընդունում է ամենաամենա, երևի թե ազգային առանձնահատկությունն է մեր, երբ որ մենք մաքսիմալիստ մոդելում ենք ցույց տալիս, մաքսիմալիզմն է մեր մոտ առաջատար, ու ամեն մեկը առաջատար իր մոդելումն է առաջ տանում, ու գտնելով որ այդ ամենակարևորն է, բայց եկեք այսպես մի հատ կարևոր հարց քննարկենք, կարևորը իմ ասածը լինի, թե կարևորը մարդուն օգնենք։ Երևի թե առաջատար ու ես միշտ ասել եմ կարմիր գծով դինի, հայի առողջությունը մեր ամենաբարձր արժեքն է, թող լինի մերս ներկա պայմաններում, թող լինի վաղը, թող մյուս ապագայում, հայի առողջությունն է կարևոր։ Եթե որպես մասնագետ ես կարող եմ այդ գործին ինչ-որ մի լումա ներդնել, ինչ-որ մի հատ գործ անել, ու ես մտածեմ, թե իմ ասածը չստացվեց կամ ես սխալ մտածեցի, այն ռուսերեն ասած գրոշ ցենա մայիմ զնայն եմ, եթե ես որպես մասնակետ չոգնեցի այդ ժամանակ։ Ու ես գտնում եմ շատ կարևոր մի հատ փաստ, որ մենք չունենք փիլիսոփայություն ճիշտ կազմակերպել կոնսիլումները անկալոգիական հիվանդների, ճիշտ մոդելում ցուցաբերել։ Ես կոչ եմ անում ղեկավարներին, ով հասու է ու իր հասու է այդ հարցը կազմակերպել, որ հավաքել մասնագետներին մի տեղ, նախ համակարգել ու տալ հնարավորություն ու ղեկավարական ու երևի թե ճիշտ հասկացող ղեկավարի հովանուտակ կազմակերպել ճիշտ կոնսիլումները անկալոգիական ծառայությունների ճիշտ բուժումը ապահովելու համար։ Շատ կարևոր հարց է, ես ասեմ, ունենք մասնագետներ տարբեր հիմնարկներում ցակուցելի ամենտեղ ու ամեն մեկը իրատեղում ինչ հնարավորություն ունի կարող անել, բայց մենք խոսքը պետք է խոսենք ոչ թե առանձին մասնագետների ենթուզիազմի ֆոնի վրա ինչ որ կարող են անել, մենք խոսելու ենք ծառայության մասին, իսկ ծառայությունը պետք է լինի մի տեղ ճիշտ կազմակերպված, թող հավաքեք բոլոր մասնագետներին մի տեղ, որ բոլորին հնարավորություն տաք համատեղ համագործակցելու, հնարավորություն տաք հասկանալու, որ բոլորը անում են մի գործը, ու չի կարելի ասենք ամեն մեկին վերջգիրեմ, ասենք ասածը ու ամենակարևորը ու մեկը մյուսին ավելի շատ քննադատեն, մեկը մյուսին չտան, մենք դուրս է գալիս մեր պոտենցիալ օգտագործում ենք քննադատման ավելի շատ։ Ինչ հայերի մենթալիտետն է այդպեսին, հայ մենթալիտետն է, ու ես կոչ եմ անում ամեն մեկը զբաղվենք մեր մասնագիտությամբ, ես ոչ մի ուրիշ հարցով չեմ ուզում զբաղվել, ոչ քաղաքականությամբ, ոչ տնտեսությամբ, ոչ ինժեներիայով, ուզում եմ բժշկությամբ զբաղվել, ես ուզենամ իմ ունեցած փորձն երանդը նվիրել ոչ թե առանձին հիվանդին բուժելու, այդ բուժման ճիշտ պրոցեսը կազմակերպելու համար, այսինքն եթե հնարավորություն կա ու դրա մասին շատ եմ ասել ու քննարկել ենք, խոսել ենք բարձրաստիճան մասնագետների հետ, ասենք ղեկավարների հետ, ու ես չեմ տեսնում համապատասխան մոդելումը հավանական է ճիշտ չեն գնահատվում մինչև հիմա, ու ինչ մնում է հիմա ներկա վիճակով ծանր պաթոլոգիաներ, ես հանդիպում եմ դեպքեր մի քանի անգամ արդեն հնարավորություն ունեցել ցուցադրել եւ դրա մասին պարզաբաններ եւ ինտերնետում եւ համացածանցում խոսել է, ասվել է մարդիկ, որոնք տարբեր տեղեր մերժվել են, որովհետեւ իրենք չունեն այդ փորձը, ասենք ասել են հնարավոր չէ մարդուն բուժել, ու մարդիկ մնացել են անհույս, ամնացել են անորոշ վիճակում, ու մարդիկ պատահական ինչ որ ձևով դիմել են, ու այդ մարդիկ ստացել են այն մագարտակի բուժում, որը կարելի էր անել նույն Ռուսաստանում, ասենք առաջատար կլինիկանում, ինչ ես տեսել ու սովորել եմ։ Հիմա դուրս է գալիս, ասենք լյարդի վիրահատություններ, որոնք որ ծավալային մեծ վիրահատություններ են, իմ դոկտորական դիսերտացիայի թեման եղել է լյարդի ծավալային ռեզեկցիաները ուռուցկային պաթոլոգիաների ժամանակ, դրանից ավելի մեծ ասենք փորձ ու ասենք հմտություն այդ ժամանակ, ինչ որ մենք ամփոփեցինք Ռուսաստանում չկար։ Հիմա ես ասենք զբաղվեցի այդ հարցերով, իմ համար ասենք մեծ կարևորություն է, երբ որ այդ փորձ ու հմտությունները կարողանանք ներդնել Հայաստանում, այդ մասնագիտությունը սովորելու համար տարիներ է պետք, այսինքն ոչ թե մի տարի, երկու տարի, տասնյակ տարիներ է պետք։ Հիմա մենք ուզում ենք այդ ամեն ինչը շկոլան ստեղծենք, բայց չկա հնարավորություն։ Ասենք Իզմիրյան կլինիկայում զբաղվում եմ այդ վիրահատություններով, աշխատում ենք մաքսիմում բարձր մագարտակի վրա, անեսթեզիոլոգները, ռեանիմացիայի ես չեմ ուզում բոլորին թվել, որովհետև բոլորն էլ բարձր մագարտակի մասնագետներ են, նույն օպերացիոն քույրերը, նույն ասենք վիրաբույժները, որոնք որ ասենք աշխատում են ու մասնակցում են այդ գործին, ու բայց ցավալի դիչնի անհատական մի հիվանդով դիմի ծառայություն, որը ցանկացած դեպքում հասու լինի բոլոր հիվանդներին, ու ասեմ ես մի հատ բան, երևի թե եթե մենք անհատի կամ ինտուզիազմի վրա ենք թողնում, բայց անհատը որպես մարդ կարող է հիվանդանա, կարող է ոտքը կոտրվի, այսինքն դուրս եկավ ծառայությունը վերացավ, հնարավորություն չեղավ այդ մարդուն, ասենք այդ հիվանդին որևէտեղ դիմի, որ բուժվի, մենք ճիշտ ռեալ պետք է գնահատենք այդ վիճակը։ Պրոֆեսոր, դուք նշեցիք, որ շատ կարևոր է բժշկական կենտրոնի բուժծառայության ղեկավարի այսպես իրավիճակից տեղյակ լինելը։ Կոնկրետ Իզմիրյան բժշկական կենտրոնում այդ կոնկրետ այդ մասով պարոն Չարչյանի հետ կապված հեշտ է աշխատել։
Գիտեք, ես Եվ որքանով է, հա, Արմեն Գերասիմիչը համապատասխանում այն մոտեցումներին, որոնց մասին դուք խոսեցիք։ Ու եսպես ասեմ, երևի թե շատ-շատ մեծ ցուցանիշ է, երբ որ ես տեղափոխվելուց դեռ Հայաստան մի որոշ ժամանակ, ասեմ, մի 8-9 ամիս հետո ես տեղափոխվել եմ Իզմիրյան կենտրոն, չեմ ուզում մանրամասնել միջև այդ ինձևով ոնց, բայց ամենահետևս Արմեն Գերասիմիչի հետ մեր հարաբերությունները ձևավորվել է շատ ավելի շուտ, մենք ծանոթ ենք եղել, ես երբեմն պարբերաբար վերադարձել եմ Հայաստան վիրահատություններ կատարելու, առանձին հիվանդների կապակցությամբ, հետո երբ որ մենք սկսեցինք սիստեմատիկ համագործակցել եւ Չարչյանը առաջարկեց Իզմիրյան կենտրոնում կատարել այդ վիրահատությունները, մեր հարաբերությունները ոչ թե եղել կոլեգիալ, միայն այն ընկերական արդեն մարդկային հարաբերություններ եղել ու մեծ հարգանքով եղել մեր փոխադարձ հարաբերությունները, ու գնահատականը եղել է միանշանակ ադեկվատ, ու իմ կարծիքով ասենք այս ընթացքում ոչ մի անգամ մի հատ ինչ-որ ասենք արգել կամ պրոբլեմ ես չեմ զգացել, ասենք ինչ-որ ծանր վիրահատություններ կատարելու մեծ աբյոն մեծ ավալային վիրահատությունների պլանավորման գծում, երբ որ վիրահատությունները կարող է տևի 10 ժամ, 12 ժամ, 15 ժամ, եւ Արմեն Գերասիմիչի լուման ասենք կազմակերպչական առումով շատ կարեւոր է, որ ստեղծվել է համակարգ, որ մարդիկ, նույն մասնագետները հասկանալով այդ ամեն ինչը հանդերձ մաքսիմում իրենց ասենք գործունեությունը ներվիրաբերում են այնտեղ գործին։ Հարցը նրա մեջ չէ, որ կարելի է անել ինչ-որ մի բան, նույնիսկ ենք ասում, մենք անում ենք օգնելու հիվանդին, ու բոլորը պատրաստ ու հասկանում են ինչի մասն է խոսքը։ Ու եթե Իզմիրյան բժշկական կենտրոնը ընդհանուր բժշկական ասենք մոդեցում է, ես կուզենայի խոսեի անկալոգիայի մասին, որը շատ ավելի կարևոր ու մեծ ծավալային ծառայություն է, որը պետք է կազմակերպել, ոչ թե խոսքը գնալ ինչ-որ անհատ միտեղ մի բաժանմունքի մասին, այլ ծառայության մասին, որ պետք է ճիշտ կազմակերպել ու այդ ղեկավարի գնահատականը, փորձը, գիտելիքները ու ասենք կազմակերպչական դիրքն ու փորձն ու գիտելիքները եւ մասնագիտական եւ բժշկական որպես կազմակերպիչ պետք է գնահատվի ու ճիշտ ասենք ուղղորդվի, որ կարելի նի ստեղծել ոնց որ ասում են այդ մտնոլորտը, որտեղ նույն առաջատար մասնագետները կարող են կոմֆորտ պայմաններում աշխատել, երբ որ իրենք կարող են համագործակցել ու հասկանալ տենդանոր գործը ու ամեն նպատակը ինչն է, ոչ թե ասելու ու գնահատելու թե ինքը ինչքանով է բարձր այդ դերը, երևի թե այսպես կոպիտ ասած ապացուցելու թե մենք ամեն մեկս ինչքան կարևոր դեր ենք խաղում, չէ, մեր ընդհանուր գործը ինչքան լավ արդյունք է բերում, այսինքն մեր նպատակն է թե մենք ինչի ենք հասնելու, ու եթե մենք այդ երևի թե այսպես ասեմ գիտակցությանը կանք, որ մեր ընդհանուր գործն է մարդուն առողջություն տալը եւ մարդու առողջության համար պայքարելը, ճիշտ է, դեպքում ների մեր մոտեցումը կփոխվի։ Պրոֆեսոր, ամփոփելով մեր զրույցը, հետեպյալ հարց եմ ուզում ձեզ տալ։ Դուք շատ հաճախ ռիսկային վիրահատություններ եք իրականացնում, եւ ինչպես եք կարողանում մի կողմ դնել ձեր մարդկային մասնագիտական այսպես բախերը եւ նման որոշում կայացնել, ինչն է ձեզ առաջնորդում այդ պահին վիրահատարան մտնելիս, երբ խոսքը գնում է մասնավորապես բարդ վիրահատություններին։ Գիտեք, ես կուզենայի մի օրինակ բերել վերջին վիրահատությունը, որ կատարվել շատ ծանր մեծ վիրահատություն, երիտասարդ աղջիկ, աղջինակ, որը Ալավերդուց դիմել էր մի քանի անգամ տարբեր բժշկական հիմնարկներ եւ պալիատիվ մոտեցումներ էին ցուցաբերել, լիարժի մեծ ուղուցք եղել, լիարժի ծախլտի, ու մի քանի անգամ էտապներ էր անցել, ասենք մասնակի մոտեցումներով, այսինքն ոչ լիարժեք բուժում, այլ մասնակի խոսքը գնում է անոթների ըմբրիզացիաներով, այսինքն նմադակարող անոթի փակելու ուղղությամբ, ասենք միջոցներ են կիրառվել, բայց իհարկե դա ամեն ինչը եղել է ոչ էֆեկտիվ։ Եվ այդ հիվանդը, երբ որ դիմեց, ես գնահատեցի հնարավոր վիճակը որպես ասենք օպերաբիլ, իհարկե դա ամեն ինչը վերջնական հարցը բարձում է վիրահատության ժամանակ, իհարկե շատ ծանր է եւ մեծ պատասխանություն է, երբ որ խոսքը գնում է երիտասարդ կոնկրետ սիտուացիայում, 20 չեմ կարող ասել մանրամասները, 20 քանի տարեկան աղջիկա մասին, ու երբ որ հնարավոր միակ շանսը, երբ որ հնարավոր միակ հնարավորն ու կարող ասենք պերսպեկտիվան կապված է մեր ճիշտ կազմակերպման հարցից, ու արաբկիր բժշկական կենտրոնի միջալուց ասեմ շատ սարկավներով ապահովված ու շատ բարձր մակարդակով բժշկական կենտրոն, որպես մենք տնօրենի հետ, Արասայանի Բաբոյանի հետ մենք պայմանավորվածություն ունենք ծանր վիրահատությունների կազմակերպման հարցում, երբեմն որպես բազա օգտագործելու կազմակերպեցինք այդ վիրահատությունը, որովհետև սարկավների որոշ ասենք սարկավների անհրաժեշտություն կար լիարժի ռեզեկցիաների հետ կապված, ու կազմակերպեցինք այդ վիրահատությունը։ Իհարկե կարող եմ ասել, որ ինչ որտեղ որոշ մասնագետներ մի քիչ
կասկածանքով էին վերաբերում, թե հնարավոր կլինի, թե չէ, ու ասեմ, երևի վերջերս այս 3-4 տարվա ընթացքում ինչքան վիրահատություն եղել է, ամենաառանձնահատկություն նրանում էր, երբ որոշակի արյան կորուստ ունեցանք, որը կարող էր ինչ որ տեղ անսովոր թվալ մասնագետներին, որոնք առաջացնում էր այդ կասկածը, բայց այն պահը, որ մենք ասենք գնում ենք շատ կարևոր գործի ու մարդու կյանքն է, աղջիկների կյանքն է կախված դրանից, իհարկե շատ թևավորում է այն հարցը, երբ որ մենք քայլ առ քայլ առաջ գնում ու ստացվում է, որ կամաց կամաց, այսպես ասեմ, արդյունքը հետագա ապագան, որ ստացվում է, եւ արդեն կամաց կամաց գործը կարող է առաջ բերել, դա դառնում է ավելի ռեալ, շատ ոգևորիչ է, ու իհարկե շատ կարևոր հարց է, երբ որ այդ պատասխանատվությունը վիրահատության ժամանակ մտածում ես, թե կարող է ինչ-որ մի պատճ ստացվի ու այդ կարող է ցանկացած պահի վերածվի. Ինչպես է այդ կարողան հաղթահարում։ Մարդկային ֆակտորը ստե շատ կարևոր է, պետք է ինչ-որտեղ երևի թե թողնել էմոցիաները մի կողմ ու միակ ու հնարավոր որպես ճանապարհ պետք է միակ հուսով ու նպատակով ոչ մի անգամ չկասկածելով առած քայլին, ոչ մի անգամ ասենք չմտածելով, որ չի ստացվելու, այսինքն հավատալ գործին, հավատալ արդյունքին ու առաջ գնալ։ Ու միակ երևի թե ասենք սիտուացիան իրավիճակը, որ կարող է կասկած առաջացնել, երբ որ կողքից սկսում են արդեն կասկածներ, բա ոչ չի ստացի, բա պետք չի, բան այդ մարդկային ֆակտորը։ Այսինքն այդտեղ ավելի շատ թիմային աշխատանքի մասն է խոսքը, ու ես ասեմ, երբ որ մենք աշխատում ենք ու բոլորն էլ հասկանում են, որ այդ միակ շանսն է, միակ հնարավորությունը, պետք է անել մաքսիմում, անկախ այդ ամենից, վիրացյունը տևես 12 ժամ։ Ու պատկերացրեք 12 ժամվա ընթացքում, եթե արդասամանում այդ վիրահատությունները կատարում են 2-3 բրիգադա, 2-3 ժամ հետո փոխվում են կամ են նորից են փոխվում, հնարավորություն են հանգստանալու, մենք չունենք այդ հնարավորությունը։ Մենք կարող ենք, ասենք, մաքսիմում ինչ որ մեզ թույլ տալ մի 10-15 րոպե, ասենք, մի բաժակ ջուր խմել կամ սուրճ խմել, որ հետո նորից վերադառնանք, բայց փաստը նույնն է, փաստ, որ մեզ ամեն ինչը ստացվեց ի պատվի մեր բրիգադի, մեր աշխատող բժիշկների, մասնագետների, բոլորը շատ լավ գիտեն, ես կուզենայի առանձին այդ վիրահատությունը առանձին լուսաբանել, բայց փաստը այդ ամենը ստացվեց ի պատվի, նորից եմ ասում, մեր ընդհանուր մոտեցման, նորից այդ հավատի, որ մենք կարողացանք մինչև վերջանել ու հասնել արդյունքի, ու եթե մենք կարողանանք ընդհանուր առմամբ, եթե մոտեցումը ճիշտ ձևակերպի ու ունենանք այսպես ասած կամաննի մոտեցումը, եթե մենք ունենք խումբ մարդիկ, որոնք նախ առաջի երթին մտածում են միացև, կախված սիտուացիայից ճիշտ ելք են գնում ու մաքսիմում աշխատում են օգնել, ոչ թե խանգարել մեկը մյուսին, ու եթե մենք խոսքը նորից եմ ասում, գնում է ոչ թե անհատական ձեռքբերման կամ ինչ-որ արդյունքի մասին, այլ խոսքը գնում է մեր ընդհանուր գործի արդյունքը, որ պետք է լինի հիմնական ստիմուլը, հիմնական ուղղությունը, հիմնական փարոսը, որի ուղղությամբ պետք է գնանք, իմ կարծիքով շատ ավելի արդյունավետ կլինի այդ ձեր ասած հայկական առանձնահատկությունը, որ մենք մեր ամեն մեկս մեր ուղղությամբ ենք քաշում, մեր պատկերացումով մենք ամենակարևորն ու լավն ուժեղն ենք, ցավոք սա այդ նարցիսական մոտեցումները, որ շատ-շատ հաճախ եմ ես հանդիպում առանձնահատկապես ղեկավարների մոտ, պետք է թողնենք ու մտածենք մեր գործի նպատակը ինչն է։ Եթե մենք ստեղծում ենք մի հատ գործ, արդյունք, որը օգուտ է բոլոր հնարավոր, ասենք, կարիք ունեցողներին, ես որպես ղեկավար, որպես ասենք մասնագետ, որպես այդ գործին մասնագից կնեմ ուրախ ու հպարտ, ոչ թե ասենք կոնկրետ բադալյանն է արել, չէ, այդ խումբն է արել, ու այդ խմբի գործունեությունը պետք է լինի առաջատար, ասենք, մասնագետների ընդհանուր, ասենք, գործունեության արդյունքը։ Եթե մենք կարողանանք մեր մեջ ինչ-որ ձևով հասկանանք, որ մեր գործունեության արդյունքը մեր ընդհանուր և խմբային գործունեությունը պետք է լինի, մեր աշխատանքի արդյունքը պետք է լինի, այդ դեպքում մենք կարող ենք իրոք համակայել առաջատար երկրների և բժշկական հիմնարկների հետ համատեղ համակայել գնանք, այդ մակարդակը կարող ենք ապահովել, ու ես մեր հայը, որ կարող է հնարավորություն ունենա ցանկացած պայի, ցանկացած դեպքում, ցանկացած պաթոլոգիայի առկայության դեպքում ունենա հնարավորություն հասու լինի բժշկական բարձր մակարդակի օգնություն ստանալ։ Շնորհակալ եմ ձեզանից, պրոֆեսոր, նման մասնագիտական և բազմաշերտ զրույցի համար։ Շնորհակալություն ձեզ։